Բարև ձեզ հրապարակի հյուրն այսօր արդի քաղաքի փոխքաղաքապետ Բորիս Ավագյանն է։ Նրա հետ զրուցելու ենք պատերազմի օրերին Արցախում իրավիճակի մասին։ Նա եղել է Արցախի ազգային ժողովի նախագահի հատուկ հարցերով խորհրդական։ Բարև ձեզ, պարոն Ավագյան։ Բարև ձեզ։ Կարծեմ 4-րդ օրը մեր զրույցի ընթացքում դուք ասացիք 3-րդ է 4-րդ օրն է այս ստանձնել այդ պարտավորությունը։ Նախ ինչպես եք առաջարկը ձերն է եղել, նախաձեռնությունը ձերն է եղել, թե ես գնացել եմ Արցախ կամավոր եւ առաջարկը եղել է Արցախի հանրապետության ղեկավարությունից։ Մինչեւ վերջին պահը, մինչեւ ավարտը դուք բավականին պատասխանատու գործունեություն եք ծավալել։ Այո։ Դիտարկումներ ունեք պատերազմի այդ ընթացքի վերաբերյալ, ինչու սկսվեց եւ ինչու նման ողբերգական կարելի ասել ավարտ ունեցա։ Ինչու սկսվեց, երևի թե մենք բոլորս հասկանում ենք, սկսվեց այն ադրբեջանի ղեկավարության ցանկությունից պատերազմյան ճանապարհով լուծել այս հարցը, եւ դա այդ ցանկության մասին նրանք երկար տարիներ էին հայտարարում իրենց ագրեսիվ քաղաքականության մեջ եւ հակահայկական, բայց աշխատանքի ընթացքում ընդհանուր պատերազմի ընթացքում մենք բազմաթիվ դիտարկումներ ունեցանք այն բաստողումների մասին, որոնք որ եղել են։ Մենք կարանք իհարկե շատ հետ գնանք եւ օրինակ սկսենք նրանից, որ իմ համար զարմանալի էր, երբ որ ես գնում եմ առաջնագից, շատ խրամատներ մնացել էին 95 թվականից հետո, ոնց որ թողնովել էին եւ ոչ մի շնարարություն նրանց վրա չէր կատարվել։ Իմ պատկերացման մեջ, քանի որ այն առաջի արցախյան պատերազմի ժամանակ ես եղել եմ դպրոցական, իմ պատկերացման մեջ էր, որ այդ բոլոր տարիները պետք է օգտագործվեին, որպեսի այնտեղ մեծ պաշտպանողական շինարարական աշխատանքներ տեղի ունենային, բայց այնտեղ ոչ մի բան արված չէր։ Իմ համար դա զարմանալի էր եւ անակնկալ, որովհետեւ ես համոզված էի, որ Արցախի առաջնագիծը, երկրորդ գիծը եւ երրորդ գիծը դա կիսամրոցային իրավիճակում գտնվող պետքա լինեին խրամատներ, որը որ չէր արվել բացարձակապես։ Ինչը որ իմ համար նոնսենս էր, ես չէի պատկերացնում, որ այդ վիճակում կարող է գտնվել։ Երկրորդը իմ համար անակնկալ էր, որ մեր պաշտպանության բանակի իրավիճակը կլինի այն իրավիճակում, որով որ կլինի, որ չի կարելի, որ բանակը հիմնվի մենակ զինվորների քաջության վրա։ Քաջությունը դա իհարկե շատ կարևոր է եւ մենք խոնարհվում ենք քաջության առջև մեր զինվորների եւ նշում ենք այն պահը, որ եթե նրանք լիակատար ունենային այն ամեն ինչը, որ ունենում էին նրանց թշնամիները, ես համոզված եմ, որ ավարտը կլներ լիովին ամբողջովին այլ կերպ, բայց ցավոք սրտի մենք բոլորս տեսնում ենք մեր ամբողջ ազգը աշխարհի բոլոր կետերից ուղարկում էր ամեն ինչ, սկսած զինվորական կասկաներից, որը որ պարզեց, որ բավական չափի մենք չունի մեր բանակը, եւ տեսնում ենք, որ մենք չունենք բրոնժիլետներ, պարզվեց, որ 2013-14 թվականից պաշտպանության բանակը խնդրում է ձեպլովիզորներ, որը որ չի ունեցել։ Ես տեսա, որ նրանց մոտ մինչև հիմա օգտագործում են թելի վրա կոնսերվի բանկաներով տարբերակը, որը որ անթույլատրելի էր, եւ որը այս իշխանությունը միջայլոց քննադատում էր այդ հայտնի ազդանշանային համակարգերի հետնաշեն նկատի ունի։ Այո, տեղադրվել էին այս իշխանության ժամանակ, տեղադրվել էին միայն կամերաները։ Ես հասկանում եմ, որ բյուջեն չունեցել հնարավորություն, որտեվ սպառազինել օբյեկտիվորեն 2 տարում այն ինչը որ չի արվել 30 դժվար է։ Ես չեմ գովաբանում եւ չեմ դատապարտում, կարելի է իհարկե 2.5 տարում ավելի երևի թե շատ բան անել եւ դա ակնհայտ է, բայց ես ուզում եմ ասեմ, որ սա շարունակական տենդենս է եղել, սա մի տարվա կամ 2 տարվա կամ 5 տարվա տենդենս չի եղել։ Մեր առաջի ազդանշանը դա քառորյա պատերազմը 16 թվականին, որ մենք տեսանք, որ մեր պատերազմյան վիճակում բանակը ունի շատ թերի տեղեր, եւ այդ թերի տեղերը մենք տեսանք այս պատերազմներով, որ վերացված չէին եղել, դա մեծ խնդիր է։ Եվ ես հաշվում եմ, որ մենք ցավոք սրտի պետք է ընդունենք, որ մենք չենք ունեցել երկարատև դոկտրինա։ Մենք ամեն անգամ դիմում ենք Սփյուռքին, դիմում ենք բոլոր հայությանը, համայն հայությանը, որ նրանք օգնեն այն ժամանակ, երբ որ սկսվում է պատերազմը։
Գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը երեք հայտարարություն տարածեց, որում հստակ նշեց, որ պատերազմի 4-րդ օրը ինքը զեկուցել է հրամանատարությանը, որ պատերազմը անհապաղ պետք է դադարեցվի. 4-րդ օրը կար արդեն այդ տպավորությունը։ Տպավորությունը այն էր, որ իրավիճակը շատ ծայրահեղ է, տեսեք, որովհետև ադրբեջանական կողմը, ադրբեջանա-թուրքական, ոնց որ ես ասում, որովհետև ես համոզված եմ եւ իմ կարծիքով իմ հետ կհամաձայնվեն շատ պաշտպանության նախարարության բարձրաստիճան սպաներ, որ մեր բանակը չի պատերազմել ժամկետային ադրբեջանի ծառայողների հետ։ Դա սաղ բոլորը կամ պայմանագրայիններ էին, կամ հատուկ ջոկատայիններ էին։ Դա շատ պատրաստված, շատ ուժեղ էկիպիրովկա ունեցող գնդեր էին, որոնք որ երկար տարիներ պատրաստվել են, եւ այն տպավորությունը, որ իրենք չգիտեին տեղանքը, իրենք շատ լավ գիտեին տեղանքը։ Բացի դրանից, գիտեք ինչ, ես տեսա, որ նրանք երկար տարիներ պատրաստել են շատ մեծ քանակության դիվերսանտներ, որտեղ կային դիվերսանտ աղջիկներ ճանապարհի վրա կանգնած, որոնք որ արտակարգ խոսում էին հայերեն, հենց Արցախի հայերեն լեզվով, բարբարով, եւ կատարում են դիվերսաներ, կային, իրենք մեծականակ էին, օրինակ հիմա ես համոզված եմ, որ մեր մոտ այդպիսի որակի ադրբեջան խոսացող 100 հոգի մենք չենք հավաքի հայության մեջ, չէ՞, իսկ իրանք ունեին երևի թե մեծ պատրաստականություն, որովհետև իրանք տասնյակ տարիներ մշակել էին դա, դրանք պատրաստվել են, եւ այն տպավորությունը, որ մենք անպատրաստ ենք, մենք մեր պատրաստականությունը եղել է ոչ այսպիսի հարվածի։ Եթե հարվածը լիներ մենակ ադրբեջանական բանակինը, մենք իհարկե հետ կմղեինք նրանց, բայց քանի որ մենք պատերազմ ենք, ես կրկնում ու ես համոզված եմ Թուրքիայի հետ, Սիրիական արաբական ահաբեկիչների հետ անհնար էր պայքարել այդ քանակության դեմ եւ այդ սպառազինության, որովհետեւ իրանք 20 տարի ես համոզված եմ պատրաստվել են այդ պատերազմին։ Դառնալով ձեր գործունեությանը, պարոն Ավագյան, կուզեի հարցնել, զբաղեցնելով ազգային ժողովի նախագահի, Արցախի ազգային ժողովի նախագահի հատուկ հարցերով խորհրդականի պաշտոնը, ի՞նչ լիազորություններ եք ունեցել եւ պետական ինչպիսի մարմինների հետ եք աշխատել, ո՞րն է եղել ձեր աշխատանքի բնույթը։ Երևի պաշտոնից ելնելով արդեն հասկանալի է, որ դա եղել են հատուկ հանձնարարություններ, որոնք որ պարունակում են ինչ որ աստիճանի եւ գաղտնիություն, աշխատել եմ բոլոր մարմինների հետ, շատ հաշվում եմ, որ էֆեկտիվ եւ մեզ շատ էր աջակցում, օրինակ Հայաստանի Հանրապետության ՊԵԿ-ը, Մաքսային ծառայությունը շատ օպերատիվ էր աշխատում, ես շնորհակալություն եմ հայտնում Մաքսային ծառայության ղեկավարությանը, որովհետեւ նրանց օպերատիվությունը շատ էր օգնում, մենք շատ մեծ սպառազինություն ենք ստանում տարբեր կետերից, եւ դա պետք էր արագ ստանալ եւ տեղափոխել Արցախ, նրանց կողմից աջակցությունը մեծ է, շնորհակալություն։ Ազգային անվտանգության ծառայության հետ աշխատանքի առիթ եղել է։ Ազգային անվտանգության ծառայության հետ մեր մոտ երկարատև հարաբերություններ են, բայց ամենաշատը երևի թե այս պատերազմի ընթացքում ինձ զարմացրեց, երբ որ ես տեսա պարոն Քյարամյանին դուրս եկող, արդեն պաշտոնանք լինելուց հետո դուրս եկող պարոն Հարությունյանի հայրիկի Նստասենյակից, եւ երբ որ ինքը նայեց տեսավ, շատ զարմացած էր, այնքան զարմացած էր, որ օգնականը Արցախի նախագահը ասաց, զարմանքը շատ տևեց, բայց երևի թե ինքը զարմանալու բան ունի, որովհետև ես այն միակ այն բացառիկ երևի քաղաքացիներից եմ, որը որ իսկապես հիմնավորված կարա ասի, որ նա իր տեղը չի գտնվել, նա ոչ էֆեկտիվ է աշխատել։ Բերեմ մի օրինակ, եւ երևի թե դրանով համփոփվենք, երբ որ հենա պատերազմից մի 5 ամիս առաջ վարչապետի աշխատակազմը հանձնարարություն էր տվել նրան ինձ հետ հանդիպել, ստանալ տեղեկություններ, վերլուծել այդ տեղեկությունները, աշխատել, մենք նրա հետ հանդիպեցինք իր աշխատասենյակում, մի 3 ժամ զրույցից հետո տրամադրվեց իրեն շատ կարևոր, ես հաշվում եմ, եւ լուրջ տեղեկություններ, դրանց հետո նա առաջարկեց շփվել տեղակալներից, մենք շփվեցինք, շատ լավ հրաժեշտ տվեցինք, իրենք ասեցին, մենք ձեզ հետ կկապնովենք, նյութերը տրամադրվեցին ՀԿՑ, քանի որ գնում է քննություն, ես երևի թե սխալ կլինի մանրամասները բացան, բայց դա փոխկապակցված էր թուրքական արտաքին ռազմետկայի հետ ու այն պաշտոնյաների հետ, որոնք որ մեր տարածքում աշխատելով ունեցել են նրանց հետ փոխկապակցություն, բայց երբ որ անցավ մի շաբաթ, եւ պարոն Քյարամյանը ինձ զանգահարում է
բջջային հեռախոսի վրա եւ ասում է, գիտեք ինչ, եթե հնարավոր է շատ ան նյութը, կարա կարճ գրեք, ես երկար չկարդամ, այդ արտահայտությունից հետո ես համոզվեցի, որ իսկապես ինքը իր տեղը չի գտնվել եւ իմ համար ողջունելի էր, երբ որ վարչապետը գնաց այդ քայլին ու պատերազմյան իրավիճակում մեկը որոշեց նրան ազատի զբաղեցրած աշխատանքային դիրքից, որովհետեւ նա իր տեղը չէր գտնվում։ Մանրամասների մեջ այնուամենայնիվ հասկանալի է, չխորանալով ուղղակի հասկանանք, ձեզ կանչել էին ինչ տեղեկություններ հավաքագրելու համար, այսինքն ձեր օգնության կարիքն ունեին, թե պարզապես ձեր լիազորություններից բխող։ Իմ լիազորություններից եւ իմ օգնության կարիքը կար, բայց տեղեկությունները տրվել են պատերազմը սկսվելուց 5 ամիս շուտ եւ մենք դրամադրել ենք, քանի որ հասկացել ենք, որ այդ տեղեկությունները շատ կարեւոր են եւ կնպաստեն մեր ազգային անվտանգությանը, բայց կապ ունեն պատերազմի հետ այդ տեղեկությունները։ Ուղիղ կապ չէ, բայց ես համոզված եմ, որ եթե նրանց վրա աշխատվի, մենք կապը կգտնենք։ Բայց ես ուզում եմ ասեմ, որ շատ կարևոր է, շատ մեծ ուշադրություն պետք է դարձնել այն փաստի վրա, որ շատ պաշտոնյաներ փորձել են պատասխանատվությունը չվերցնել իրենց վրա։ Այս վերջի երևի 2 տարում ես շատերի մոտ նկատել եմ, որ իրենք փորձում են պատասխանատվությունը տեղափոխել վարչապետի վրա, բոլոր հղումները անել նրա վրա, եւ դա է հիմնական խնդիրը, որ վարչապետը ստիպված է եղել իմ կարծիքով նրանց անընդհատ փոխել, որովհետեւ չլիներով պատրաստված մի պատճառն է, որ իրենք պատասխանատվություն չեն վերցրել, կամ ուզեցել են հատուկ չվերցնել պատասխանատվությունը, մտածելով, որ այդ պատասխանատվության համար նրանց կարող են հարցեր առաջանալ ուրիշ անձնավորությունների մոտ, օպոզիցիայից, նախկին իշխանությունից եւ այլն։ Եվ դրա համար իմ կարծիքով շատ դժվար է եղել ընտրել մի ղեկավար ԱԱՀ-ի, որը որ կլինի համապատասխան այն կրիտերիներին, որը որ նշվել է երկրի ղեկավարի կողմից։ Այդ տեղեկությունները, որոնք դուք փոխանցել եք ազգային անվտանգության ծառայությանը, ի վերջո հետևողական եղել եք դրանք ոչ շատ հետևողական եմ, մինչև այսօր ես հետևողական եմ, ես հաշվում եմ, ես երևի թե երևի ամենա այն հետևողական անձնավորություններից են, որոնք որ հետևում են, թե ինչա կատարվել եւ պահանջում են, որ դա կատարվի այդ տեղեկությունների վրա աշխատանքը կատարվում է, կատարվել է եւ կատարվում է ՀԿՑ-ի կողմից, եւ ես հաշվում եմ, որ ՀԿՑ-ն պետք է մի քիչ ավելի բարձրացնի էֆեկտիվությունը այդ աշխատանքի, որովհետև ես հաշվում եմ, որ եթե նրանք մի քիչ ավելի արագ արձագանքեն շատ հարցերի հրատապ, ինձ թվում է դա կլներ ավելի էֆեկտիվ եւ ավելի դրամաբանական։ Պարոն Ավագյան, այնուամենայնիվ այս հարցը չտալ չեմ կարող, պատերազմի ողջ ընթացքում տեղեկություններ էին շրջանառվում հայկական հեռախոսահամարների, նաև Ղարաբաղ Տելեկոմի հեռախոսահամարների հակառակորդի ձեռքում հայտնվելու մասին, նաև կեղծ անձնագրեր տարածվելու մասին, այս տեղեկությունները որևէ կերպ դուք առնչվել եք նման տեղեկությունների ձեր աշխատանքում։ Ես ստացել եմ այդ տեղեկությունները, բայց ինքս այդ տեղեկություններով չեմ աշխատել, որտեղ ունեցել եմ ուրիշ խնդիրներ, որոնք որ դրված են եղել, ես հաշվում եմ, որ գիտեք ինչ, այդ տեղեկություններով պետք է զբաղվեն այն մարմինները, որոնք որոնց առջև այդ խնդիրները դրված են, եւ ես հույսով եմ, որ բացահայտումները կլինեն, բայց ես կարևորում եմ, որ այդ բացահայտումները չմնան գաղտնի, այլ հրապարակվեն, որովհետեւ ժողովուրդը ուզում է ստանա պատասխաններ իր հարցերին։ Հարցերը շատ են, կուտակված են, եւ ես հաշվում եմ, որ մեր ազգը լիովին իրավունք ունի, դա մեր ազգի իրավունքն է ստանալ պատասխանները բոլոր հարցերին, որոնք որ կուտակվել են այսօր։ Եվ վերջում, որպես անմիջական մասնակցություն ունեցած մարդ այդ պրոցեսներին, ուղղակի կուզեի, այսօր շատ է, չէ՞, բանավեճը, ով է մեղավոր, ով չէ մեղավոր, ով է կրում պատասխանատվություն, դուք ձեզ համար ունեք այս հարցի պատասխան։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ բոլորն են կրում պատասխանատվություն։ Ես մեկ-մեկ մտածում եմ, որ չի կարա պատասխանատվությունը կրի մի անձ։ Ես հաշվում եմ, որ օրինակ վերեմ իմ համար, իմ մտքերից մեկը, որ երբ որ ազգային ժողովում վարչապետը ասում է, մենք կարանք տանք 7-ը շրջանը եւ պատերազմ ավարտվի, ես չեմ կթել ոչ մի պատգամավոր, որ ասի, բայց եկեք մտածենք, գուցե եւ արժի տալ, չէ՞։ Եվ երբ որ բոլորը միաձայն
ասում էին, որ ոչ պատերազմ մինչև վերջ, ոչ մի թիզ հող թշնամուն, նույն մարդիկ հիմա, որոնք որ դա տենց շատ, ես դա կոչվում եմ ուրը պատրիոտիզմ, իրանք այդ նույն ձևով հիմա գործում են, որ պետք է տալ ավելավաշարժանները շուշին չկորցնել, բայց ոչ մի պատգամավոր այն ժամանակ, այն երկրի ժամանակ չվերկացավ ու չասեց օպոզիցիայից, հա, քայլականները հասկանալը, օպոզիցիան չասեց, եկեք բայց մենք քննարկենք օբյեկտիվ պայմանները, բնական դիմություն են, չէ, նրանք պատասխանատու չեն, նրանք ստորագրողը չեն, չէ, հասկանալի է, ստորագրության համար չէ, իրավիճակի համար է, չէ, ես օրինակ որպես ռացիոնալ մարդ, որպես ռացիոնալ անձ, դուք հիմա ինձ գաք, ասեք, գիտեք ինչ, մենք որոշել ենք, մենք կարանք այսա հանձնենք ու այդ ժամանակ պատերազմ չլինի, չէ, ես պատգամավոր եմ մեկը, ինձ հայտարարություն արեմ երկրի վարչապետը, ես կտամ հարցեր, կասեմ, մի րոպե, իսկ մենք ունենք պայմաններ դա պահելու, թե չէ, չէ, տրամաբանություն, քննարկում կանեմ, որովհետև ընդհանուր պրոպոգանդիստական գործները իհարկե ասենք շատերի կողմից օգտագործվում են ու ես նկատում եմ, շատ ուրը պատրիոտիստի լոզունգներով է օպոզիցիան հիմա շարժվում առաջ եւ ես հաշվում եմ, որ պատասխանատվությունը իհարկե վարչապետը վերցնում է իր վրա, նա ասում է, որ նա է ամբողջովին պատասխանատու, բայց ես չեմ մտածում, որ կարելի է, որ մնացած ասեն մենք պատասխանատվություն չունենք, բոլորս ենք պատասխանատու, բոլորս ենք պատասխանատու եւ ես հաշվում եմ, որ ամեն մեկը ինչ որ չափով, շնորհակալ եմ, խնդրեմ, հարգելի հեռուստատեսող, մենք զրուցում ենք Արտիկի փոխ քաղաքապետ Բորիս Ավագյանի հետ, կհանդիպենք.